Ողջույն, ներամերիկյան սոցիալ-տնտեսական լուրերի ընտրանիք ներկայացնեմ ես Լիլիթ Ասլանյանը։ Եվ սկսեմ սպիտակ տնից, ԱՄՆ-նախագահ Ջո Բայդենը ներկայացրել է կոնգրեսին հաջորդ ֆիսկալ տարվա համար դաշնային բյուջեի նախագիծը։ 2025 ֆինանսական տարում բյուջեի ծախսը ըստ Բայդենի առաջարկի կկազմի 7.3 տրիլիոն դոլար, ինչը 300 միլիարդ դոլարով ավելի է 2024 թվականի ցուցանիշից։ Բայդենը նախատեսում է բարձրացնել հարկերը խոշոր բիզնեսների և հարուստների համար, այդ կերպ նվազեցնել բյուջեի պակասուրթը։ Մանրամասնեմ, 2025 ֆինանսական տարում, որը կսկսվի այս հոկտեմբերին, Բայդենը նախատեսում է բարձրացնել կորպորատիվ եկամտահարկի դրույքը չափը այժմյան 21%-ից մինչև 28%։ Նաև պարտադրել 100 միլիոն դոլար եկամուտ ունեցողներին վճարել իրենց եկամտի առնվազն 25%-ը հարկերի տեսքով։ Միևնույն ժամանակ, 2025 ֆինանսական տարում Բայդենը խոստանում է ընդլայնել սոցիալական աջակցության ծրագրերը ցածր և միջին եկամուտ ունեցողների համար, ավելացնել ֆինանսավորումը երեխաների խնամքի համար ծրագրերում և 258 միլիարդ դոլար էլ հատկացնել բնակարանաշինության ծրագրերին։ Բացի այդ, Բայդենը խոստանում է, որ եթե իր առաջարկած ծրագիրը հաստատվի, ապա հաջորդ ֆինանսական տարում աշխատող անձինք կունենան 12 շաբաթյա վճարովի արձակուրդի հնարավորություն ընտանեկան խնդիրների համար, այժմյան 8 շաբաթվա փոխարեն։ Եվ սա ամենը չէ, Բայդենը իր առաջարկած բյուջեի նախագծով նախատեսում է կրճատել դեղատոմսով դուրս գրվող դեղերի թիվը և նվազեցնել առողջապահական ծախսերը ընդհանուր առմամբ։ Ներգաղթյալների մասով Բայդենի վարչակազմը վերջին ամիսներին բախվել է ԱՄՆ սահմանը ապօրինաբար հատող ներգաղթյալների ռեկորդային թվին, նաև թմրանյութերի մակսանենգության աճին։ Բայդենը բյուջեի նախագծում առաջարկում է ավելացնել սահմանապահ ծառայողների թիվը 1300-ով, եւս 1000-ով մաքսային ծառայողների թիվը եւ 1600-ով սահմանին ներգաղթյալներին հարցակնող ծառայողների թիվը, այսինքն immigration officer-ներին։ Այս ամենով հանդերձ Բայդենը առաջարկում է նաև ավելացնել ներգաղթի հարցերով զբաղվող դատավորների և նրանց թիմերի թիվը 375-ով։ Բայդենի առաջարկների նախագիծը դեռ պետք է քննարկվի կոնգրեսում, նաև հանրապետականների կողմից վերահսկվող ներկայացուցիչների պալատում, հետո ստանա վերջնական հաստատում։ Զգուշացեք կիբերհանցագործություններից։ FBI-ը հրապարակել է նոր զեկույց, համաձայն որի ՄԻԱՑԵԼ նահանգներում 2023 թվականին ինտերնետի միջոցով կատարվել է 12.5 միլիարդ դոլարի հանցագործություն, ֆինանսական գողություն։ Սա 22%-ով ավելի է նախորդ տարվա համեմատ։ FBI-ի ինտերնետ հանցագործությունների բողոքարկման կենտրոնին տուժող անձինք տեղեկացրել են և 2023 թվականին ընդհանուր առմամբ գրանցվել ավելի քան 880 000 բողոք, ինչը 10%-ով ավելի է 2022 թվականի համեմատ։ Եվ շարունակելով ինտերնետի թեման, տեղեկացնեմ, որ մատչելի ինտերնետի ծրագիրը Affordable Connectivity Program-ը ավարտվում է։ Ծրագրի պատասխանատուները հայտարարել են, որ ապրիլը կլինի վերջին ամիսը և ծրագրից օգտվողները այլևս չեն ստանա մինչև $30 զեղչ ինտերնետ կապի համար։ Ըստ ընկերության հայտարարության, ավելի քան 23 միլիոն ԱՄՆ տնային տնտեսություններ այս պահին օգտվում են գերարակ ինտերնետից անվճար և կամ էլ զեղչով։ Դրանք այն ընտանիքներն են, որոնք մասնակցում են պետական աջակցության ծրագրերին, այդ թվում Snap ծրագրին և Medical-ին։ Այսպիսով Affordable Connectivity Program-ի շահառուները կսկսեն ստանալ ինտերնետի համար ամբողջական առանց զեղչերի իրենց հաշիվները մայիսից։ Եթե ունեք հարցեր, ապա այցելեք affordablecognitivity.gov-ի կայքը կամ զանգահարեք 866-425-2870 կամ էլ 877-384-2575 հեռախոսահամարներով։ Եվ վերջում Լոս Անջելես քաղաքը ստացել է լրացուցիչ 9 միլիոն դոլար դաշնային ֆինանսավորում անօթևանության ճգնաժամի խնդիրը թեթևացնելու նպատակով։ Քաղաքապետ Քերեն Բասը հայտարարել է, որ այս միջոցները կուղվեն իրենց նպատակին և արդյունքների մասին իհարկե հանրությունը կիմանա։ Այսօրվա համար այսքանն էի նախատեսել, շնորհակալություն, որ հետևում եք և ցտեսություն։